Ցուցադրման հովանավոր Էվոկաբանկ Էվոկաբանկ, լավագույն թվային բանկը Հայաստանում 6-րդ տարին անընդմեջ։ Հիմա դե 17 տարի անցել է, ինձ թվում է կարելի է բացահայտել գաղտնիքները։ Ես այդ օրը իմ համեմատ շատ վատ եմ երգել։ Ես հիշում եմ, որ քնում էի օդանավակայանում, գետնին կամ որտեղ որ պատահի։ Դեր Հովան ասեց այնքան ես փոխել երգը, ես իմ երգը չեմ ճանաչում։ Իրոք վիրավորական է ու մինչև հիմա ես դա չեմ կարողանում ընդունել։ Sister, here we go. Everybody move your body, no. Ես ուղղակի լաց էի լինում։ Հրաժարվում եմ, ես չեմ ուզում։ Մեր հագուստը միջև այստեղ գրգռաճեղք ուներ։ Իմ հոնքերը ուզում էին ուղղակի սափրել։ Ես տեղեկանում եմ, որ Ադրբեջանը չի ցուցադրել Ինգայի եւ Անուշի ելույթը։ Եվրատեսիլ երգի մրցույթում մեր մասնակցության առաջին 2 տարիների հաջողված փորձը անմիջապես փոխեց շոու բիզնեսյան հունն ու միանգամայն նոր չափանիշներ սահմանեց հեռուստատեսության ոլորտում։ Ակնհայտ էր, որ լսարանը անհամբերությամբ է սպասում հայաստանցի հաջորդ պատվիրակի անվան հրապարակմանը, իսկ շոու բիզնեսում նոր տենդ էր սկսվել։ Եվրատեսիլացավ, որով վարակվել էին ցանկանում գրեթե բոլոր արտիստները։ Հայաստանը կներկայացնի Սիրուշոն։ Երկու տղամարդ ներկայացուցիչից հետո պետք է ներկայանա աղջիկ, երիտասարդ, առույգ, թիթիզ եւ բնականաբար որն ուզում է տարբերվել։ 2008-ի հայաստանյան պատվիրակության անդամները նշում են, որ Եվրատեսիլ երգի մրցույթ այդ տարի մենք մեկնում էինք հաղթանակի համար։ Գուցե միջև բուն մրցույթը դա այնքան էլ ակնհայտ չէր, բայց այսօր պարզ է, որ 2008-ին տեղի ունեցավ Եվրատեսիլյան պատմության ամենաթեժ պայքարներից մեկը։ Սիրուշոն պիտի մրցեր այնպիսի կատարողների հետ, որոնց ելույթներն արդեն մրցույթից հետո որակվելու էին էպիկական։ Ռուսաստանը ներկայացնող Դիմա Բիլանը, Ուկրաինուհի Անի Լորակը իր Shady Lady երգով ու անգամ Հունաստանից գեղեցկուհին Սիրուշոյի հիմնական մրցակիցները պիտի դառնային։ 2008 իսկապես շատ ուժեղ տարի է համարվում Եվրատեսիլի մեջ, այսինքն այն անունները, որոնք մասնակցել են այդ տարի, մեկ տարվա մեջ ուղղակի խտացված էր։ Նույնիսկ վերջին հորիզոնականներում ընկած արտիստների անունները հիմա գիտենք եւ իրենց երգերը գիտենք, այսինքն նույնիսկ իրենք ճանաչված էին։ Սիրուշոյի պարագայում բոլորս գնում էինք հաղթելու։ Երբ որ ինչ-որ գործ ես անում, կենտրոնացի գործի վրա եւ հասցրու աշխատանքդ մինչեւ վերջ։ Ու ճանապարհին չեմ շեղվել որևէ այդ մտքերով պիտի հաղթեմ կամ պիտի այսպես կամ այնպես։ Եթե տղեկի պարագայում մենք փորձում էինք առաջին անգամ անել քայլերը, ապա Սիրուշոյի պարագայում մենք ունեինք այդ նպատակը, որ պետք է գնանք ու ի վերջո հնարավոր է որ մենք հաղթենք, որովհետև երգը լավն է, Սիրուշոն լավն է, բեմադրությունը լավն է։ Մենք ամեն ինչ անում էինք, որպեսզի շատ մարդ տեսնի, շատ մարդ հասկանա, շատ մարդ սիրի Սիրուշոյին։ Մի քանի օր առաջ պարզ էր դարձել, որ այդտեղ ուղղակի հնարավոր չի լինելու եւ դա արդեն մեծ հաղթանակ էր, ընդհանրապես մտնել հնգյակ։ Եվրոպական ակումբներում միջև այսօր հնչող քելեքելե երգը սկզբում միանգամայն այլ բնույթի էր։ Այն տարիներին արդեն հայտնի երգահան Դեր Հովան այդ մասին ոչ այնքան խանդավառությամբ է հիշում։ Բանն այն է, որ Սիրուշոն երգը փոխել էր, ավելացրել հայերեն մասը, կրճատել երգի այլ հատվածներ։ Փոփոխվեց երգը առաջին իր տարբերակից մի քանի անգամ։ Ես հիշում եմ մի պահի, ինչ որ Դեր Հովան ասեց այնքան ես փոխել երգը, ես իմ երգը չեմ ճանաչում։ Հետո բայց եկանք մի խոսքով ընդհանուր ինչ որ մի բանի եւ հնչեց այնպես, ինչպես որ երգը հնչեց։ Առաջին մի քանի օրերը ավելի շատ խորացել եմ մտքերով ինչ կարող անեմ, որ
ինչ ֆիշ կա, ինչ հիշվող բան, ինչ հոգ կարող է լինի երկի մեջ, որ լինի հայկական, լինի, ասենք թե եթե նույնիսկ երկի բարեր լինեին անգլերենով, գոնե վերնակիրը ու իր ֆիշկան լիներ հայկական։ Երբ որ լսում էի առաջին անգամ, նախ չկար սկզբի հատվածը։ Այդտեղ երևի հասկացա, որ ուզում եմ առավելևս, երբ որ այդ լեռների մեջ էի եւ ճանապարհին էի, մեքենայի մեջ էի եւ լսում էի, հասկացա, որ ուզում եմ ինչ-որ մի բան լինի, որը որ հենց սկզբից բռնի եւ տանի դեպի հայկական լեռներ։ Սիրուշոնը երկի սկիզբը իր միտքներ ճիշտ ասած, որ շատ թույն ստացվեց իմ կարծիքով, ոնց որ sense կանչող ինչ-որ բան լինի հայերի համար։ Yes, im high home. Բոլոր այդ տեղերը, որ քելե բարը հնչում էր, դա արդեն ես դրել էի ու մեկ էլ կամ քելե մուվ քելե այդ մասերը ես արդեն գրել էի։ Մնացածը Սիրուշոյի վրա տողեցի, ասեցի ավելի դու սպաղվես։ Բավականաչափ փոփոխության է ընթարկվել, այսինքն սկզբնական, եթե մենք խոսում ենք որևէ երկի բալվանկայից մինչև վերջնական տարբերակը, այո։ Փոխել չէ, բաներ հանել ենք ուղղակի, տները հանեցինք, որովհետև երգը իրոք ինքը բավականին բարդ երգ էր սկիզբը, որովհետև իր տները ավելի շատ sense մի քիչ վոկալ էր պահանջում ու երևի մի քիչ շատ կարող է ծանր լիներ, որ դրանք հանեցինք, կրկներկը թողեցինք, ոնց որ ես արդեն գրել էի երաժշտությունը եւ ոնց որ ասեցի Սիրուշոն ավելացրեց այդ սկզբի հայկական մասը։ Այնպես որ սա խոսքով համագործակցությունների մոդերով է, որը որ բնական ինչ-որ պրոցեսով ստեղծվեց շատ։ Սիրուն ճիշտ կառուցված շատ անկեղծ երգ է եւ այս պարագայում եւ Դերհովան եւ Սիրուշոն մեծ ներդրում ունեն երգի մեջ եւ դա իրենց ստեղծագործությունն է։ Այս փաստին գումարվում էր նաեւ այն հանգամանքը, որ հանրային հեռուստաընկերության ղեկավարությունը երգահանին չի ներառում պատվիրակության կազմում, ինչը խիստ վիրավորում է Դերհովային։ Ես հիշում եմ, որ ես դիմեցի հանրային հեռուստաընկերություն, ասացի, որ ես էլ կուզենայի գնալ, բան չեք ասում ինձ, գիտեմ ինչ որ մեծ թիմ է գնալու, բայց ինձ բան չեք ասում։ Վերջո ես եմ հեղինակը, ես եմ գործիքավորել եւ այլն, ու մաքսիմում ինձ ասեցին կարող է քեզ բան տանք, որ կարողանաս մտնել մրցույթին, բայց մնացած հարցերը մենք քեզ ընդհանրապես չենք կարող օգնել։ Տեխնիկական ինչ որ հարցերի արդյունք է, որտեղ երբեմն մենք ի վերջո կարող ենք սխալվել։ Ու ես ինձ իրավունք ունեի նեղանալու, որովհետև վերաբերմունքը ահավոր էր այդ տարին ու անգլիացի ասած ես ընդհանրապես չվայելեցի այդ հաջողությունը այդ երգի։ Ես կարծում եմ, որ այո, Դերհովան պետքա լիներ մեր պատվիրակության կազմում, պետքա լիներ տեղում, դահլիճում, բայց դե հիմա ստացվել է այդպես։ Այդ չվստահելությունը ու ոնց որ ասեցի, այդ անշնորհակալ լինելը ինձ համար իրոք վիրավորական է ու մինչև հիմա ես դա չեմ կարողանում ընդունել ու դեր կա այդ երևույթը մեր այս ասպարեզում Հայաստանում։ Եվրատեսիլ 2008-ի մեր պատվիրակը Սիրուշոնի տարբերություն նախորդ տարիների հնարավորություն է ունենում մասնակցելու եվրոպական պրոմո արշավների։ Մեթոդները սակայն բոլորովին այլ էին։ Համացանցի ու սոցցանցերի ոչ այնքան զարգացած լինելու պատճառով երգչուհին ու ամբողջ թիմը ստիպված էին սեղմ ժամկետներում լինել եվրոպական մի շարք հեռուստաալիքներում ու ռադիոկայաններում, մինչև մրցույթը հանրությանը քելե-քելեն ներկայացնելու համար։ Մոտավորապես 10 օրում 11 երկիր եւ այդքան էլ եթե ոչ ավել համերգ այդ բոլոր երկրներում եւ քաղաքներում, մի երկրի մեջ մի քանի քաղաք, ես հիշում եմ, որ քնում էի օթանավակայանում, գետնին կամ որտեղ որ պատահի։ Մենք ունեինք անթիվ օթանավեր եւ անթիվ թռիչքներ, մի քաղաք առավոտյան շուտ ամբողջ օրը այդ քաղաքում լինես, գիշերը եթե հասցնում ես քնել, քնում ես ու էլի առավոտը ժամը 5-ին հաջորդ թռիչքն է։ Կենտրոնացած որ պիտի երկիր ներկայացնես շատ կարևոր է, հիմա հոգնելու ժամանակ չէ։ Հիմա չես կարող քո մասին մտածել, պիտի անես ու դու էլ չես զգում, թե ինչպես ես ինքդ քեզ հյուծում։ Այսինքն արդեն ես երբ որ հասա այդտեղ գեր հոգնած էի։ Մենք մի օրում կարողանում էինք, ասենք Մոսկվայում 3 եթերի հասցնել։ Ձեզ կարոտում եմ, ձեզ սիրում եմ։ Ես Հրաչը Քեշիշյան եւ քույրս, օրինակ, երեքով գնում էինք ինչ-որ մի երկիր, մոտավորապես երաժշտական տերմինով ասած գրավում էինք այդ երկիրը ու շարժում դեպի հաջորդ երկիր։ Եթե հիմա կարող ենք անել այդ նույն բանը ինտերնետում կամ սոցիալական ցանցերում, լինել ակտիվ, փորձել հետևորդներ հավաքել, փորձել
տարածել այդ ամեն ինչը կամ չմտածել տարածման մասին, երգը ինքն իրեն տարածվի։ Այն ժամանակ պետք է դրա համար ավելի ֆիզիկապես ավելի աշխատեիր։ Մեր դեպքում այդպես էր ստացվում, որ գնում էինք մեկ ինտերվյուի համար օրինակ, բայց հետո սկսում էին հրավերներ գալ։ Կարողանում էինք ինչ-որ մի կերպ հետաքրքրել երևի մարդկանց եւ սկսում էին հրավերներ գալ։ Սկսում էին ասել, իսկ կարող այսօր էլ մասնակցեք այսինչին եւ նաեւ այն օրը մասնակցեք։ Եվ այդպես մենք էլ ամեն ինչ ասում ենք, այո, իհարկե կհասցնենք, իհարկե չենք քնի եւ կմասնակցենք բոլոր հնարավոր միջոցառումներին։ Բացի երգի մրցույթի բուն ընթացքից, այլ երկրների պատվիրակություններին, միջազգային լրատվամիջոցներին պատմել մեր հայրենիքի մասին ու ուշադրություն սևեռել Հայաստանի վրա։ Սիրուշոյի մոտեցումն էր Եվրատեսիլին։ Այդ ընթացքում ներկայացնում եմ երկիրը ոչ միայն մրցույթի օր, այլ ընդհանրապես ես պետք է լինեմ, այսպես ասած, այցեքարտը երկրի։ Սիրուշոն անդադար պատմում էր ովքեր ենք մենք, որտեղից ենք գալիս, ինչ արմատներ ունենք, Հայաստանն ինչ է, գույները ինչ են, կարմիր, կապույտ եւ նարնջագույն։ Սիրուշոն Հայաստանի դեսպանների իսկապես Եվրատեսիլում։ Ես այդ պահն եմ ուղղակի շատ վառ հիշում, երբ որ այդ պրես կոնֆերանսի սենյակից դուրս եկա եւ ուզեցի հասկանալ իսկ Հայաստանում արձագանքը ինչպիսին է ու կարդում ես քո մասին ինչ-որ կարծիքներ, որոնք որ նաեւ կարդալու են այդ եվրոպացիները ում մոտ դու հենց նոր խոսում էիր, ուզում ես երևի այդ պահն է, որ ինչ որտեղ ցավեցնում է եւ իմ առաջին փորձերից էր, որ հասկացա, որ այդպես էլ կարող է լինել, բայց այդ ամենով հանդերձ միևնույն է շնորհակալ եմ այն մեծ աջակցության համար, որը որ մեր ժողովրդի կողմից ստացա։ Վերհիշելով իր ելույթը, Սիրուշոն իր կատարմանը ինքնակնդադատաբար է մոտենում։ Թեև ամենատարբեր հարթակներում լսարանի մի մասն ու երգչու երկրպագուները դեռ շարունակում են Եվրատեսիլ նրա վերադարձին սպասել։ Ես այդ օրը իմ համեմատ շատ վատ եմ երգել։ Վստահ եմ հիմա որ երգում է շատ ավելի լավ է երգում։ Առաջ եւ դրանից հետո որևէ իմ կատարում շատ ավելի լավ է բնականաբար այդ օրը շատ ավելի լավ կարող է իհարկե։ Կարող է հենց այդ պարագայում բանը մի քիչ ավելի բարձրանայինք, բայց կարծում եմ որ Ձիմաբիլանի պարագայում տենց շանսերը այդքան մեծ չէին, որ մենք կդառնանք հաղթող։ Պատճառները տարբեր կարող են, դա ելույթ է, ձայն է, մի օր այսպես է, մի օր այնպես է, դա ավելի քան նորմալ է։ Նաև այդ օրը արեցի այն ամեն ինչ, որ արտիստը պետք է չանի, քնեցի ցերեկը, որտեղ այնքան հոգնած եւ ուղղակի անջատվեցի, ինչ որ պահից դա նստածնում է ձայնալարերի համար լավ չէ։ Հուզվեցի, լացեցի, ինչ է էլի ցանկալի չէր։ Իսկ լացեցի այն պատճառով, որովհետև այդ օրը հասկացա, որ շատ կուզեի որ Վարդուհին կողքս ներ ու հասկացա, որ կողքս չի։ Մի մարդու համար, ով ունի քույր, իսկ Վարդուհին քույր էր։ Ակնհայտորեն երևում էր, որ ավագ քույրն է Սիրուշոյի, առհասարակ անհասկանալի էր, թե ինչպես դու պետք է գնաս մի կարևոր տեղ ներկայացնես երկիր, բոլորը քեզ նայեն, քո բոլոր ընկերները լինեն քո կողքին, բայց քեզ պետք լինի հենց քո քրոջ խոսք։ 2008-ին Սիրուշոյի ներկայացրած երգը Քելեքելեն մինչև օրս համարվում է երգի այս մրցույթ ուղարկված հայաստանյան լավագույն ստեղծագործություններից մեկը։ Սիրուշոն էլ 4-րդ հորիզոնականը զբաղեցնելով գրանցում է մեր լավագույն արդյունքներից մեկը։ Armenia Պետք է նշել նաև, որ Եվրատեսիլ 2008-ի շրջանակներում Սիրուշոն ստանում է նաև երկրպագուների մրցանակը, որը Եվրատեսիլի մեր մասնակիցներից ուրիշ ոչ մեկին դեռ չի հաջողվել ստանալ։ Շատ հաճելի մրցանակ է դա, որովհետև եթե նույնիսկ ինչ-որ տեղեր ասում են, սա այսպես եղավ, որովհետև քաղաքականացված է մրցույթը, այնինչ այնպես եղավ, որովհետև, չգիտեմ, ինչ-որ մի երկիր նպաստել է հաղթանակին, երկրպագուների մրցանակը դա այն միակ բանն է, որին ոչ ոք չի կարող միջամտել, որովհետև դա իսկապես երկրպագուներն են, ովքեր ընտրում են իրենց ֆավորիտին եւ այդ մրցանակը հանձնում։ Արդեն 2009-ին Եվրատեսիլ երգի մրցույթի մեր պատվիրակին ընտրեցին ուղիղ եթերում։ Այդ տարիներին արդեն հայտնի ու վառ արտիստներից մի քանիսը թեժ մրցակցության մթնոլորտ էին ապահովել՝ Մհեր Արմենյան, Դորյան Սխումբը, Շպրոտը եւ ուրիշներ։ Նման մրցույթներից անտեղյակ մարդիկ անգամ հասկանում էին, որ գլխավոր ֆավորիտը շարմ ընկերության ներկայացրած արտիստներն էին,
Ինգա եւ Անուշ Արշակյանները Ջան երգով։ Ջան, Ջան երգով Ինգա եւ Անուշ Արշակյանները ներկայացնելու են Հայաստանը։ Ինգա Անուշի մասնակցությունը կարծում եմ, որ ովքեր ճանաչում են նրանց եւ իրանց ծանոթ են իրանց արվեստին, անխուսափելի է, որովհետեւ ես մինչեւ հիմա նրանց համարում եմ մեր հայաստանյան պատմության մեջ լավագույն երգչուհիներ, լավագույն արտիստներ։ Մանե Հակոբյանի ու Ավետ Բարսեղյանի հեղինակած Ջան իդեպ այն երգը չէր, որով Ինգա եւ Անուշ Արշակյանները կցանկանային ներկայանալ այս մրցույթին։ Ըստ Արշակյան քույրերի Արմեն Մարտիրոսյանի գրած լիրիկական երգն առավել շահեկան կընդգծեր իրենց ակադեմիական վոկալն ու էթնո-ջազային ոճը, սակայն երգի ներքին ընտրությամբ հաղթեց քույրերի համար անսովոր պարզագույն փոփը։ Շատ երգեր առաջարկներ եղավ, բայց մենք վերջնական կանգնեցինք երկու երգի վրա։ Ինգա Անուշենք արդեն իր ձևաչափի մեջ ընկալված իրենց Թամզարա կոմիտասյան վիճակների մեջ ու շատ նուրբ պետք էր մոտենալ, որ համ հայկական լինի, համ գարունք ու ծաղկունք ունենա, բայց մոդն էլ լինի, էս լինի, են լինի ու ընթացքում պետք է ճիշտ կարել աղջիկների վրա այդ երգը։ Հայերեն տարբերակով, երբ որ ես լսեցի ոնց էր մանեն գրել, ինձ դուր եկավ, որովհետև այնտեղ արկա էր երկու քույր հասկացողությունը, ինքն էս բնական էր շատ ստացվել։ Ես որ իմացա, որ Ինգան եւ Անուշն են գրում, ինձ համար դա տոն էր։ Նախ ես վստահ էի, որ իրենց բնածին այդ տաղանդը, ձայնին տիրապետելու այդ տեխնիկան ֆենոմենալ, այսինքն չէի վախենում, որ նրանք ինչ-որ մի քիչ կատարման հետ խնդիրներ կունենան բեմի վրա։ Բացարձակ, ասեցի, ահա, քո աստղային պահը եկավ Մարտիրոսյան, սկսիր։ Եվ գրեցի երգ, ես համարում եմ բոլոր ժամանակների լավագույն երգերից մեկ։ Նախ ինքը երգն էր շատ գեղեցիկ եւ Ինգա Անուշը շատ ավելի լավ էին իրենց զգում այդ երգի մեջ, որովհետև այնտեղ կար տեղեր, որտեղ կարելի էր ձայնային տվյալները ցույց տալ եւ կարծում եմ, որ իրենց ինչու՞ չէ նաեւ ինձ շատ ավելի հոգեհարազատ էր այդ երգը։ Մենք ճիշտն ասած ավելի նախընտրեցինք Արմեն Մարտիրոսյանի երգը, քանի որ այն եթե լսեք լիովին այլ է, տարբեր է, ուղղակի հոգեվիճակ է։ Ու չգնաց, որովհետև համոզեցին, որ հա, այս երգը լավ է, բայց եվրատեսիլի համար չի։ Իսկ Ջանջանը ավելի հայկական ռիթմերով, այսպես ասած, վեցուտ, բայց կոտրած ժամանակակից, այն վեցուտը չի, ինչը մենք սովոր ենք լսել։ Չեմ կարող միանշանակ ասել, որ իրենց հատուկ չէր այդ երգը կամ նման երգերը։ Իրենք տարբեր խնդիր չունեն ընդհանրապես իրենք։ Ինչ որ ոճային լողալու ես ոճից եմ ոճը։ Շատ թրթիրով ենք վերաբերվում, որովհետև Ինգա Անուշը մեր որ գալիս են Հայաստան Գառնի Գեղարդ, Ինգա Անուշ Արշակյանները treasurer վիճակ էր, իրենք գանձերն են մեր երկրի, երաժշտական գանձարանի ու պետք էր համով կարել ու մտքովս այդ Ջանջանը անցավ, բառ, որը ամեն ուրեք, ամեն օր, ամեն վարքան մենք օգտագործում ենք, որ համ ջիգարով լինի, համ ականջին մոտ լինի ու ծնվեց Ջանջանը։ Այո, որպես երգ միգուցե հայ համայնքի համար հրաշալի երգ էր, բայց ոչ Ինգա Անուշի պես ինձ համար գիգանտ բեմի վարպետներին այդ երգով ներկայացնել 400 միլիոնանոց աշխարհի աուդիտորիային։ Շատ հարցեր կան, որ մենք չենք որոշում։ Դա սխալ էր։ Ստրատեգիկ սխալ էր։ Մեր ելույթներից եւ ոչ միայն մեր ելույթներից հերոստացույցով երբ որ լսում եք ամենալավ երաժշտական որակը տվել ենք Ինգա Անուշի ժամանակ որպես ձայնային բան, որպես որակյալ երգ։ Բոլորիս համար գաղտնիք չէ, որ երգը հիշվում է մատուցումից, կերպարից եւ ընդհանուր բեմադրությունից, տեսահոլովակից, այնպես որ այս ամենը, եթե ինչ-որ մի տար բացակայի կամ լիարժեք չկատարվի, երգը տպավորություն չի ստեղծի։ Թվում է հայկական շոու բիզնեսի սկանդալներից հեռու մնալ ձգտող Արշակյան քույրերը Եվրատեսիլի շրջանակներում էլ չէին առնչվի այդ ամենի հետ։
Սակայն ինչպես Եվրատեսիլում գրեթե ամեն ինչ, այդ հանգամանքն էլ կանխատեսել հնարավոր չեղավ։ Բանն այն է, որ Շարմ ընկերությունը, որն այդ տարի պատասխանատու էր մրցույթում մեր ներկայության համար, որոշեց աղջիկների ոճն ու տեսքը վստահել Ռուսաստանում հայտնի Fresh Art ոճաբանների տրիոյին։ Այնինչ եռյակի կազմում զարմանալիորեն կար նաև ազգությամբ ադրբեջանցի։ Ինգա Արշակյանի հետ զրույցից պարզ է դառնում, որ Fresh Art-ի տղաների պատկերացումները կտրականապես տարբերվում են կատարողների ակնկալիքներից, ոճաբաններն առաջարկում են անգամ սափրել աղջիկների հոնքերը ու նկարել նորը։ Ի վերջո, էմոցիոնալ պայթյուն է տեղի ունենում։ Իմ հոնքերը ուզում էին ուղակի սափրել եւ նկարել մատիտով այլ հոնքեր, որոնք իրենք տեսնում են այսպես, կարծես ավելի ագրեսիվ հայացք, որպեսզի լինի։ Ես ուղակի լաց էի լինում եւ զանգահարել էի պրոդյուսերին, խնդրում եմ, դուք այստեղ չեք պատկերացնում, ես հրաժարվում եմ, ես չեմ ուզում, ես ինքնավստահությունս կորցնում եմ, ես չեմ դառնում, խնդրում եմ սահմաններ կան, որ մենք պատրաստ չենք անցնել եւ Փառք Աստծո նման այո, ինչ որ փողզիչումների գնալով արդեն ստացվեց այն ինչ ստացվեց եւ ոչ չստացվեց։ Fresh Art-ի ներկայացած կերպարները, չգիտեմ, օրինակ ինձ դուր էին գալիս։ Ավելին ասեմ, մեր հագուստը միջև այստեղ գրգռաճեղք ուներ, ինչպես եւ պարուհիների մոտ։ Նոր կյանքի նոր պարտի, king of a king, մեր լեռների ծորերի բարեչի մայր։ Մենք հրաժարվեցինք այդպես ելույթ ունենալ։ Ինչի աղմուկ բարձրացեց, որտեվ դա նորություն էր, ոչ մեկ չէր սպասում, նրանք սպասում էին ուրիշ ինգանուր եւ հանկարծ տեսան լրիվ ուրիշ կերպարներ։ Գիտեք, մեր ցանկությունը արդեն զուտ նրանում էր, որ մենք մեր գործի վրա կենտրոնանանք, այսինքն երգեցողության եւ բեմում ճիշտ կեցվածքի եւ պարի եւ ինքնարտահայտման վրա։ Օրինակ մեր բեմը բեմի վրա եւս մեկ բեմ էր կառուցված, որը ամբողջովին թեք էր։ Բեմի վրա ամբողջովին այսպես անցկացված էր թավշյա մի կտոր, որը սահում էր։ Եվ պատկերացրեք, որ դու պետք է երգես եւ մտածես նրա մասին, որ չընկնես։ Թվում էր մեր մասնակցության հետ կապված այլ աղմկահարույց միջադեպ այլևս լինել չէր կարող։ Սակայն դա էլ միայն առաջին հայացքից։ Ադրբեջանի բարձրացրած վայնասունի արդյունքում մեր պատվիրակների ելույթից առաջ ցուցադրվող տեսաբացիկից հեռացրին Արցախյան խորհրդանիշ համարվող արձանի կադրերը, սակայն մերոնք հնարամիտ գտնվեցին։ Բացիկում կա այդպես շատ գեղեցիկ կանացի գլուխ, որի վրա գլխարկ է եւ այդ տվյալ երկիրը հիշեցնող հուշարձաններ, ու այդ հուշարձանների մեջ կա նաեւ Արցախի խորհրդանիշը, տատին եւ պապին, ու նաեւ այդպես մենք գիտենք, որովհետեւ մենք ենք տվել նյութերը, ինչից պետք է ստանան այդ վիդեոբացիկը, ու շատ ամեն ինչ նորմալ է, որ որևէ բան չենք մտածում, թեև տենց մտքի ծայրով անցնում է, որ այս կարող է ադրբեջանցիները ինչ որ։ Ու անցավ փորձը, Զանգվեդյանն ու ասում է, որ լսեք մեր վիդեո բացիկից հանել են տատիկին ու պապիկին, նոր վիդեո բացիկա, որը հենց նոր տեսա։ Զանգեցին մեզ ORT-ի ղեկավարությունից ու ասեցին ուղղակի եկեք, որ չմտնենք քաղաքական ինչ-որ դաշտ եւ այլն, եկեք անենք, որ աղմուկից ռուսական այդ ձևներ ասած շարից փորձանքից հեռու իրանց։ Այդ գիշերվա ընթացքում փորձում ենք շապիկ տպագրության տալ Արցախի խորհրդանիշով տատիկը եւ պապիկը, փորձում ենք սարքել թղթապանակը, որի վրա տպված է տատին ու պապին։ Ասած պետք է ինչ-որ բան անենք, որ երբ որ մեր միավորները հայտնում են, հետևի պլանում լինի տատիկ պապիկի նկարը կամ արձանը, այդ ֆոնը լինի։ Ինձ ասած, գիտես, այսպիսի միտք ունենք, մտածում ենք, բայց մի քիչ ռիսկային է, չգիտեմ, դու պետք է մտածես, գուցե չհամաձայնես, հաշվի առ որ հետո լինելու են հետևանքներ, հաշվի առ որ հարձակումներ եւ այլն, քո անձի շուրջ մի խոսքով էս ամբողջը, ասած, պետք է այդ ես էսի համաձայնեմ, չէի լսել ինչ է լինելու, բայց էսի հաստատ ինչ որ ինչ է պետք անել, համաձայնեմ։ Hello Europe. Ու Սիրուշոն բնականաբար ձեռքը վերցնում է այդ թղթապանակը, որի կարիքը չկար։ Եվ վերջում այն պահը, որ պետք է թվերը ասի, ամբողջությամբ դեմքը փակում է
որ կադրում լինի միայն տատիկն ու պապիկը, ու այսպես է, տենց պահած է ասում թվերը։ Ցանկությունը այն էր, որ որևէ կերպ չեք կարող փակել մեզ, որևէ կերպ չեք կարող ինչ որ տեղ կգտնենք անելու եւ այդ պահին իհարկե ճիշտ կտա այդպես անել։ Ես տեղեկանում եմ, որ Ադրբեջանը չի ցուցադրել Ինգայի եւ Անուշի ելույթը ընդհանրապես։ Սև պատկեր է գնացել եթեր, փորձում եմ ստանալ տեսագրություն, որպեսզի այդ տեսագրությամբ գնամ Եվրոպական հեռարձակողների միություն եւ ասեմ կանոնները բոլորի համար են։ Եթե մենք բոլորս ենք դրա տակ ստորագրել, ապա այդ կանոնների համաձայն մարդիկ պետք է հեռանան եւ այլևս չմասնակցեն Եվրատեսիլի։ 8 ամիս գրել եմ, 8-րդ ամսում ստանում ենք նամակ Եվրոպական հեռարձակողների միությունից, որտեղ գրված է, որ դա գաղտնի տեղեկատվություն է, հիմա դե 17 տարի անցել է, ինձ թվում է կարելի է բացահայտել գաղտնիքները։ Իրենք բավականին մեծ ու կլորիկ գումար վճարել են Եվրոպական հեռարձակողների միությանը կանոնները խախտելու եւ հեռուստաարտադրանքը 3 ժամանոց ամբողջապես եթերում չներկայացնելու համար։ Թեև Անուշ եւ Ինգա Արշակյանների զբաղեցրած 10-րդ հորիզոնականը այդ պահի դրությամբ մեր գրանցած վատագույն արդյունքն էր, սակայն հանուն արդարության պետք է նշել, որ Ջանջանը Հայաստանի մասին պատմող Եվրատեսիլյան մեր լավագույն երգերից է։ Դա է պնդում նաև 2015 թվականի հաղթող Mans Zermerlon, որը 2016-ին եւ Եվրատեսիլյան բեմից եւ Մամլո ասուլիսի ժամանակ կատարեց քույրերի երգը կենթանի հնչողությամբ։ Մասնակցության այս 2 տարիների ընթացքում էլ մեր պատվիրակները Եվրոպային ցույց տվեցին հայ կնոջ ուժն ու ոգին եւ եվրոպական ամենամեծ երաժշտական բեմից ծանուցեցին։ Մեր երկրում էլ կարող են ստեղծվել այնպիսի հիթեր, որոնք ընդմիշտ կընդգրկվեն Եվրատեսիլյան պատմության մեջ։ Ցուցադրման հովանավոր Էվոկաբանկ։ Էվոկաբանկ, լավագույն թվային բանկը Հայաստանում 6-րդ տարին անընդմեջ։